Սիրելի հայրենակիցներ, Արցախի եւ Սփյուռքի սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ջերմորեն շնորհավորում եմ բոլորիս կարևորագույն այսօրվա Արցախի Հանրապետության անկախության տոնի արթիվ։ Ազատ եւ անկախ Արցախն այլևս 29 տարի իրականություն է։ Աշխարհասփյուռ հայության տարիների փափագած երազանքն այլևս կատարված է եւ հայկական երկրորդ հանրապետությունն այսօր ապրում է լիարժեք կյանքով։ Արժանապատիվ արցախցիներն այսօր շարունակում են զարգացնել իրենց բնորանը, արարում ու ստեղծագործում իրենց հայրենի հողում։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ ես մշտապես ասել եմ, որ Արցախի հարցը ժողովուրդն արդեն լուծել է։ Մնում է միայն ավարտին հասցնել Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման գործընթացը, որն այլ ընտրանք չունի։ Խորհրդանշական այսօրը ևս մեկ անգամ ուզում եմ գլուխ խոնարել արցախյան գոյամարտում արիաբար զոհված մեր բոլոր քաջորդիների ու ապրիլյան պատերազմի բոլոր հերոսների հիշատակի առաջ։ Այս անկախությունը մենք շատ դժվարությամբ ենք ձեռք բերել և պետք է անենք հնարավոր ու անհնարին ամեն ինչ այն պահելու և պահպանելու համար։ ԵՒս մեկ անգամ շնորհավորելով անկախության տոնի արթիվ, մաղթում եմ հարատև խաղաղություն և շարունակական առաջընթաց հայկական երկրորդ հանրապետությանը։ Աստված պահապան մեզ բոլորիս։